Հատուց 25 անունդուր 29,000, 33,000, 43,000 դրամով Բարի օր, դուք դիտում եք առաջին դրատվականը, շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, հավանեք ու միացեք առաջինի YouTube-յան ալիքին, բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի. Եվ այսպես, Արցախի ազգային ժողովը արտահերթ նիստ է գումարել, 31 կողմ ձայներով ուղերձ ցղել, Հայաստանի իշխանություններին կոչ արել անհապաղ միջոցներ ձեռնարկել Արցախում տեղակայված ռուսական խաղաղապահ առաքելությանը միջազգային մանդատով ոշտելու համար, սահմանված ընթացակարգով դիմելով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, գլխավոր ասամբլեային, առաջարկելով պատշաճ քայլեր կատարել տարածաշրջանում խաղաղության և անվտանգության պահպանման ուղղությամբ։ Ըստ Արցախի խորհրդանի, ռուսական խաղաղապահ զորախումբը օժտված չէ միջազգային մանդատով, հանգամանք, որը կանաչ լույս է վառում Ադրբեջանի կողմից երակողմ հայտարարության ու միջազգային իրավունքի նորմերի և սկզբունքների խախտումների, տարածաշրջանի անվտանգության և կայունության շարունակական վտանգման համար։ Արցախում ապրող ժողովրդի հիմնական մեղքը նրանում է, որ անմեղ է։ Այսօր հայտարել է Արցախի ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը, նա նշել է, թե հազարամյակներ շարունակ ապրել են ադրբեջանցիների հետ կողք կողքին։ Արցախի Հանրապետությունում ապրող ժողովրդի հիմնական մեղքը նրանումն է, որ մենք անմեղ ենք։ Ադրբեջանը բազմազգ երկիր է, հազարամյակներ շարունակ մեկ ապրել ենք կողք կողքի։ Այսօր էլ պատրաստ ենք մեր հարևանների հետ ապրել հավասարը հավասարի սկզբունքով։ Այդ դեպքում պատրաստ ենք տանկը փոխարինել տրակտորով, Իգնաձիքը բահով։ Մի առիթով Արցախի Հանրապետության նախագահներից մեկը ասել է. Բանտը մարդու համար է։ 2022 թվականի դեկտեմբերի 12-ից մինչև 2023 թվականի հունիսի 15-ը մենք գտնվում էինք այդ բանտում։ 2023 թվականի հունիսի 15-ից մինչև այս պահը համակենտրոնացման ճամփարում։ Սա մարդու համար չէ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հարցազրույց է տվել Ֆրանս Պրես գործակալությանը, խոսելով բանակցային գործընթացի Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման ու միջազգային մեխանիզմների ներքո Ստեփանակերտ Բաքու երկխոսության անհրաժեշտության մասին։ Այս մասին տեղեկացնում է վարչապետի մամուլի քարտուղար Նազալի Բաղդասարյանը։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանն էլ հարցազրույց է տվել ավստրիական դեր ստանդարտին, նշել, թե Հայաստանը և Ադրբեջանը չեն կարող կարգավորել իրենց հարաբերություններն առանց հաշվի առնելու Լեռնային Ղարաբաղում հայ բնակչության անվտանգությունն ու իրավունքները։ Լեռնային Ղարաբաղում վիճակը մոտ է հումանիտար աղետի, ըստ Միրզոյանի, միջազգային հստակ աջակցության ցուցաբերումը հրատապ է։ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը և Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի Հայաստանի ու Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման աջակցելու հարցերով հատուկ ներկայացուցիչ Իգոր Խովաևը քննարկել են Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակը, ընդգծել են, որ Լեռնային Ղարաբաղի հայ ազգաբնակչության իրավունքներն ու անվտանգությունն առաջնային են ու պետք է պաշտպանվեն։ Միացյալ Նահանգները շարունակում է խորապես անհանգստացած մնալ, որ Ադրբեջանը շարունակ փակ է պահում Լաչինի միջանցքը առևտրային, հումանիտար ու անձնական մեքենաների համար։ Այս մասին պետքարտուղարությունից ասել են Ռադարին։ Գրավոր պատասխանում նշվում է, թե մարդասիրական նպատակներով տեղաշարժի դադարեցումը ահագնացնում է հումանիտար իրավիճակն ու խաթարում վստահության ձևավորման ջանքերը խաղաղության գործընթացում։ Մենք հետևողականորեն պաշտպանում ենք տեսակետը, որ տարածաշրջանում խաղաղությունը պետք է ներառի Լեռնային Ղարաբաղի բնակչության իրավունքներն ու անվտանգության ապահովումը, նշել են պետքարտուղարությունից։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակից հայտնել են, թե Հայաստանը և Ադրբեջանը սահմանազատման հանձնաժողովի հանդիպումներն անցկացնելու են սահմանի տարբեր հատվածներում։ Վերջին հանդիպումը կայացել է հուլիսի 12-ին Հայաստան-Ադրբեջան սահմանին Տավուշի մարզի և Ադրբեջանի Ղազախի շրջանի հատվածում։ Հայաստանը և Ադրբեջանը վերջին հանդիպմանը քարտեզի հարցով որևէ համաձայնության չեն հասել։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակից հայտնել են Ֆակտորին։ Չի հաջողվում համաձայնության գալ։ Իսկ ապաշխարժական հարցով աշխատանքները ինչ փուլում են, պարոն Գրիգորյան։ Վերջին հանդիպումը ինչ որ հրապարակվել է, դա ավել բան չի հնարավոր։ Տեխնիկական դետալների համաձայնության մասին հարցեր հստացվում են, գլիք քննարկում։
Հայաստանի խորհրդանը պետք է ուսումնասիրի, թե ինչ հետևանքներ կունենա երկրի միանալը Հռոմի ստատուտին և գնահատի Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերություններին սպառնացող ռիսկերը։ Ռուսաստանի դաշնային խորհրդի և Հայաստանի ազգային ժողովի համագործակցության միջխորհրդանական հանձնաժողովի նիստում հայտարել է դաշնային խորհրդի փոխնախագահ Յուրի Վորոբյովը։ Նրա խոսքով ստատուտի ընդունումը կնշանակի, որ Հայաստանը ճանաչում է Հաղագայի տրիբունալի իրավասությունն այն բոլոր գործերի նկատմամբ, որոնք այն վարում է, ինչը զգալի վնաս է հասցնում ռուս-հայկական հարաբերությունների։ Ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանն ի պատասխան հայտնել է, որ Հռոմի ստատուտի ընդունման հարցն ակտիվ քննարկման փուլում է փորձագիտական շրջանակներում և այն ոչ մի կերպ ուղված չէ Ռուսաստանի դեմ, այլ ծառայելու է Հայաստանի ինքնիշխան տարածքում ադրբեջանական ոտնձգությունները կանխարգելելուն։ Ֆրանսիայի ազգային ժողովի և սենատի բարեկամության խմբերը պահանջում են հյուպատոսություն բացել Սյունիքի մարզում Ան Լորենս Պետելը և Ժիլբերտ Լյուկ Դևինազը համատեղ հայտարարությամբ նշել են, որ Ֆրանսիան կարող է կարևոր քայլ կատարել Հայաստանի տարածքային ամբողջականության պահպանման համար հյուպատոսական ներկայացուցչություն բացելով Սյունիքում, մարզային մայրաքաղաք Կապանում կամ Գորից քաղաքում, ինչպես արդեն արել են այլ երկրներ։ Դա ուժեղ քայլ կլինի ի նպաստ տարածաշրջանի կայունության, ինչպես նաև կհանդիսանա արժեքավոր ֆորպոստ Ֆրանսիայի և Հայաստանի միջև համագործակցության զարգացման առումով։ Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Սամվել Բաբայանը հայտարարություն է տարածել, առաջարկել դուրս գալ լոզունգային քաղաքականությունից, հրաժարվել պայքարի իմիտացիայից ու տեղափոխվել գործնական դաշտ։ Որպես խորհրդանական երկրորդ ուժի ղեկավար Բաբայանը առաջարկել է Ստեփանակերտ Բաքու երկխոսությամբ ստեղծել փոխվստահության մթնոլորտ, դիմել ՄԱԿ-ին, Արցախում ապահովելու միջազգային երաշխավորված խաղաղապահ մանդատ, դիմել Ռուսաստանի Դաշնությանը, որպես խորհրդային միության իրավահաջորդի հանգուցալուծելու Արցախի շուրջ ստեղծված իրավիճակը։ Արցախի շրջափակումից ի վեր 1450 տնտեսվարող սուբյեկտ շրջափակման պայմաններում աշխատելու անհնարինության պատճառով կասեցրել է գործունեությունը, 14600 մարդ կորցրել աշխատանքը։ Շրջափակման ընթացքում Արցախի տնտեսությանը հասցվել է $422 միլիոն վնաս։ Նիդերլանդների քաղաքացի դաշնակցական Ասլան Ասլանյանին արգելել են մուտք գործել Հայաստան։ Պատգամավոր Քրիստինե Վարդանյանի խոսքով նրան չեն թողել մուտք գործել հայրենիք, խլել են անձնագիրը, 10 ժամից ավել սպասեցրել օդակայանում, հետո հայտնել, որ պետք է հեռանա, քանի որ իր անունը ներառված է Հայաստան մուտքի արգելք ունեցողների ցանկում։ Ազգային ժողովի նախկին նախագահ Արարատ Միրզոյանի նկատմամբ բռնություն գործադրելու համար մեղադրվող 30-ամյա Արա Բադոյանը դատարանի դահլիճից ազատ է արձակվել։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանում հանրային մեղադրողը միջնորդել է եւս 3 ամսով երկարաձգել անվաստանյալի խափանման միջոց կալանքը, սակայն դատարանը որոշել է Բադոյանի նկատմամբ որպես խափանման միջոց ընտրել բացակայելու արգելքն ու 1 միլիոն դրամ գրավը։ Քնչական կոմիտեն պարզել է հանրային ձայն կուսակցության ղեկավար Շարտակ Գալստյանի կողմից առանձնապես խոշոր չափերի շորթում խարդախություն եւ փողերի լվացում կատարելու դեպքերի նոր հանգամանքներ։ Մասնավորապես հանրային ձայն կուսակցության ղեկավար Շարտակ Գալստյանը փաստաբանի եւ մեկ այլ անձի հետ 2021 թվականի ապրիլից մինչեւ 23 թվականի մարտն ամիսն ընկած ժամանակահատվածում մի կնոջից խաբեությամբ մասմաս դրամական փոխանցման եղանակով ստացել են 5 միլիոն դրամ, մեկ այլ գործով՝ Դոգ Մականունով Վարդան Ղուկասյանի կուսակիցը խարդախությամբ հափշտակել է 6 միլիոն դրամ։ Ձեռքբերված նոր փաստերի հիման վրա Գալստյանի մեղադրանքը փոխվել է եւ նրան մեղադրանքներ ներկայացվել։ Լրացվել է նաեւ նշված վարույթի շրջանակում մեղադրյալ հանդիսացող մի քանի այլ անձանց մեղադրանքները։ Մուլտիգրուպ կոնցեռնի տնօրեն Սեթրա Կարուստամյանը, նրա կինն ու որդին Վարդի Թեր Խաչատրյանն ու Գարի Կարուստամյանը ծանոթություններ են ստացել Ապուրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման վարույթով։ Սեթրա Կարուստամյանն անցնում է մի քանի քրեական գործերով, մասնավորապես Հյուսիսհարավ ճանապարհային միջանցք ծրագրի իրականացման ընթացքում ֆինանսական ու կոռուպցիոն սխեմատիկ չարաշահումների։ Մինվոդից Երևան ժամանող Ազիմուտ ավիաընկերության ինքնաթիռը վնասվել է, վերջինս ետ է դարձել, Superjet ինքնաթիռը թռիչքի ժամանակ կորցրել է շարժիչի ծածկը։ Օթանավի հրամանատարն անմիջապես որոշել է վերադառնալ մեկնման օթանավական, որտեղ մի քանի րոպե անց անվտանգ վայրեջք է կատարել։ Ասիական զարգացման բանկը 2023 թվականին Հայաստանի համախառն ներքին արդյունքի աճի կանխատեսումը պահպանել է 6.5%-ի մակարդակում։ Բանկի տվյալներով գնաճը Հայաստանում և նաև Հարևան Վրաստանում զգալիորեն նվազում է։ Վարչապետի աշխատակազմի ղեկավար Հարայիկ Հարությունյանը հայտնել է, թե տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային համաժողովը 2024 թվականին կհյուրընկալվի մայրաքաղաք Երևանում։ Համաշխարհային իրադարձությունը Երևանը հյուրընկալել էր նաև 2019 թվականին։ Հավանեք եւ միացեք առաջին լրատվականի YouTube-յան ալիքին, բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի։
Պաշտոնական Բաքուն արձագանքել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին, հայկական կողմին մեղադրելով, այսպես ասած, խաղաղության գործընթացը խոչընդոտելու մեջ, ադրբեջանական կողմը մեկնաբանել է նաև էթնիկ զտումների մասին հայտարարությունները, չկմեղանալով, թե երբեք նման քաղաքականություն չի վարել։ Իլհամ Ալիևը այցելել է Շուշի, որտեղ ծանոթացել է քաղաքում իրականացվող շինարարական աշխատանքներին, Ալիևին են ներկայացրել մասնավորապես Շուշիում կառուցվող քաղաքային հիվանդանոցի և մոտ 1000 աշակերտի համար կառուցվող դպրոցի շինարարության ընթացքը։ Ադրբեջանական աղբյուրների փոխանցմամբ Ալիևի այցին զուգահեռ Շուշիում այսօր մեկնարկում է միջազգային մեդիա ֆորում, որին մասնակցում են ավելի քան 5 տասնյակ երկրների 200-ից ավելի լրագրողներ։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն և Պաղեստինի նախագահ Մահմուդ Աբասը հաջորդ շաբաթ Ռեջեփ Թայիպ Էրդողանի հրավերով այցելելու են Թուրքիա։ Թուրքիայի նախագահականի հաղորդմամբ Աբասը հուլիսի 25-ին մեկնելու է Անկարա և կայանալիք հանդիպումներում քննարկելու են Թուրքիա-Պաղեստին հարաբերությունները, իսրայելա-պաղեստինյան հակամարտության վերջին զարգացումներն ու տարածաշրջանային միջազգային արդի հարցեր։ Նեթանյահուն Թուրքիա է մեկնելու հուլիսի 28-ին։ Միացյալ Նահանգների Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Բոբ Մենենդենսը շարունակում է դեմ լինել Թուրքիայի F-16 գործանիշներ վաճառելուն, չնայած այն հանգամանքին, որ Թուրքիան հանել է ՆԱՏՕ-ին Շվեդիայի անդամակցության հարցում իր առարկությունը։ Մենենդենսը հայտարարել է, որ շարունակելու է օգտագործել արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահի պաշտոնը վաճառքն արգելափակելու համար, քանի դեռ Թուրքիան շարունակում է վտանգ ներկայացնել հարևանների համար։ Եվրամիության խորհուրդը նոր պատժամիջոցներ է սահմանել Իրանի դեմ Սիրիայի և Ռուսաստանի աջակցության պատճառով, որոշումն արգելում է Եվրամիությունից Իրան անօթաչու թռչող սարքերի արտադրության բաղադրիչների արտահանումը և սառեցնում ակտիվները, որոնք կարող են օգտագործվել դրանց արտադրության համար։ Իրաքը երկրից վտարել է Շվեդիայի դեսպանին և Ստոկհոլմից իր ներկայացուցչին հետ կանչել, պատճառը Շվեդիայում բնակվող իրաքցի ակտիվիստի կողմից Ղուրանը այրելու մասին հայտարարությունն է։ Իրաքի շիաները երեք ներխուժել են Բաղդադում Շվեդիայի դեսպանատուն ու հրկիզել տարածքը։ Սիցիլիայի ափերի մոտ ձկնորսական նավում հայտնաբերվել և արգրավվել է 5.3 տոննա քաշով և 850 միլիոն եվրո արժողությամբ կոկայինի ռեկորդային խմբականակ, ձերբակալվել է 20 մարդ, այդ թվում նավի անձնակազմի 5 անդամ, ձերբակալվածների մեջ կան Ադրբեջանի, Ուկրաինայի և Թուրքիայի քաղաքացիներ։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Վագների ապստամբությունից մեկ ամիս անց դեռ չի որոշել, թե ինչ անել ընկերության հիմնադիր Եվգենի Պրիգոժինի հետ։ Այս մասին հայտարել է Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական վարչության ղեկավար Ուիլյամ Բերնսը։ Նրա խոսքով մասնավոր ռազմական այդ ընկերությունը Կրեմլի համար կարևոր նշանակություն ունի, հատկապես Աֆրիկայում և Մերձավոր Արևելքում ռուս վարձկանների ներկայության պատճառով։ Ռուսաստանում ձերբակալվել է Ուկրաինայում ռուսամետ անջատականների նախկին առաջնորդներից Իգոր Ստրելկով Գիրկինը։ Նրան մեղադրել են ծայրահեղականության մեջ։ Տելեգրամյան իրալիքում նախկին զինվորականի կինը պատմել է իրենց բնակարանում տեղի ունեցած խուզարկությունների մասին, որից հետո Ստրելկովին ձերբակալել ու տարել են անհայտությամբ։ Միացյալ Նահանգները հայտարարել է Ուկրաինային մոտ 1.3 միլիարդ դոլարի ռազմական օգնության նոր փաթեթի մասին, այն ներառում է 4 զենիթահրթիռային համակարգ զինամթերքով, հրետանային արկեր, անօթաչու թռչող սարքեր, տանկեր։ Ընդհանուր առմամբ Միացյալ Նահանգներն այս երկրին արդեն տրամադրել է ավելի քան 40 միլիարդ դոլարի ռազմական օգնություն։ Ուկրաինացի զինվորականները մարտի ընթացքում սկսել են օգտագործել Միացյալ Նահանգների մատակարարած կասետային զինամթերքը, զինված ուժերը սկսել է կասետային արկեր կիրառել ռազմաճակատի հարավարևելյան հատվածում, փորձելով ճեղքել լավ ամրացված ռուսական դիրքերը, որոնք դանդաղեցրել են Ուկրաինայի հակահարձակումը։ Ակնկալվում է, որ ուկրաինական զինված ուժերը կօգտագործեն այդ զենքերը նաև Բախմուտի ուղղությամբ։
Rus zimboracanerin arten 4-ort orn anëntmeç hrtirakotsum en Odessayi shrjane, grel e shrjani varchakazmi ghekavare, nra vkayutyam gisherayin harvasneri hetevankov 2 mart viravorvel e. Ucrainei zimbațușerii găhavo ștabi tăvial nerovel, patelea zmiscă zbiți Ucraina ținerin, hajo vele vena sa zărțel, ieri cu adiur carasun, hazar, iotadiur rus zimbori. Micanite execuțiuni marzașharit, Yerevan Pionică, conferența nerii ligai, vor acabur manara cimpuli șarjana cneru, Marta Gnahahum, zero, ieri cașpov, hahtele estonacan, narva trans timin, iev dur siekel, hajort pul. Yerevani ararat armenian, albanagan, egnatia ihet handipun, navartele, Հետ խաղի 11 մետրանոց ներով հայկական թիմն ավելի լավ է իրացրել հարվածները։ Եվ Երևանի Ալաշկերտն էլ ջախջախել է Չեռնոգորիան ներկայացնող Արսենալ Տիվատին, Երևանում հանդիպումն ավարտվել է 1-1, իսկ արտագնախաղում մեր թիմը հաղթել է 1-6 հաշվով։ Լրահոսից առանձնացրել էինք այսքանը։ Հավանեք ու միացեք առաջին դրատվականի YouTube-յան ալիքին, բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի։